Minsk-ի խմբի շուրջ մանիպուլյացիաներն ավարտված են ԱՄՆ պետ դեպի հայտարարության համաձայն։ ԵԱՀԿ Մինսկի խմբի ԱՄՆ համանախագահն այսօր խոսել է իր գործընկերների հետ, քննարկելու Լեռնային Ղարաբաղի ապագան։ Ցավոք, Ռուսաստանի նախագահը չի ընդունել հրավերը։ Մենք անհամբեր սպասում ենք Մինսկի խմբի աշխատանքների շարունակմանը։ Ընդ որում, հայտարարության մեջ նշվում է հենց համանախագահ բառը, ինչը էական հանգամանք է։ Բանն այն է, որ վերջերս ԱՄՆ-ն Ֆրանսիան ու Ռուսաստանը համանախագահներին վերաբորակավորել էին որպես հատուկ ներկայացուցիչներ։ ԱՄՆ-ի ակնարկը բավականին թափանցիկ է։ Բաքու իր այցի ընթացքում Ռուսաստանի արտգործնախարարն ու Բաքվի վարչակազմի ղեկավար Ալիևը հայտարարեցին, որ Մինսկի խումբը դադարեցրել է աշխատանքը։ Մինչ այդ Լավրովը եւ իր խոսնակը հայտարարել էին, թե Մինսկի խմբի արևմտյան համանախագահները հրաժարվել են համագործակցել Ռուսաստանցի համանախագահի հետ, իսկ ավելի վաղ Լավրովը խոստովանել էր, որ արևմտյան համանախագահները պաշտպանում էին հայկական շահերը։ Իրականում ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հրաժարվել էին նոյեմբերի 9-ի թուղթը որպես կարգավորում ընդունելու և Մինսկի խմբի մանդատի շրջանակում այն լեգիտիմացնելու Մոսկվայի առաջարկներից։ Իր հերթին Ռուսաստանի համար Մինսկի խումբը հարմար հարթակ էր իր ծրագրերը որպես համատեղ ներկայացնելու համար։ Այդ ջանքերը ձախողվեցին ԱՄՆ-ի ու Ֆրանսիայի հրաժարվելուց հետո։ Պետ դեպի այս հայտարարությունը երկրորդ քայլն է ռուսներին ստիպելով հայտարարել Մինսկի խմբի աշխատանքների դադարեցման մասին։ ԱՄՆ-ն հայտարարում է աշխատանքները շարունակելու պատրաստակամության մասին, այդպիսով Մոսկվային դնելով փաստի առաջ։ Միացյալ Նահանգների այս նախաձեռնությունը փաստորեն անկյուն մղեց Ռուսաստանին կամ մերկացրեց Լավրովին, ով Բաքվում ակնարկեց, որ գործնականում չի դիտարկում Մինսկի խմբի շրջանակում աշխատանքները վերսկսելու հնարավորություն։ Այդ առումով զարմանալի չէ, որ ռուսաստանցի համանախագահը չի ընդունել ԱՄՆ համանախագահի նախաձեռնությունը։ Ռուսաստանն ու Միացյալ Նահանգները չունեն լայն աշխարհակարգային փոխըմբռնում, և այդ հանգամանքը իր ազդեցությունն է թողնելու նաև Մինսկի խմբի համանախագահության, դրա աշխատանքային ռեժիմի կամ ճակատագրի վրա ընդհանրապես։ Այդ համատեքստում առերևույթ հնչող հայտարարությունների կամ տարածվող տեղեկությունների ֆոնին Հայաստանի համար առանցքային հարցը կամ հարցերը վերաբերում են նրան, թե Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի ճակատագրի հարցը, ում ձեռքին է գործիք կամ շանտաժի միջոց մյուսի հանդեպ, ԱՄՆ-ի ձեռքին ընդդեմ Ռուսաստանի, թե Ռուսաստանի ձեռքին ընդդեմ ԱՄՆ-ի։ Միարժեք ու բացարձակ պատասխան չկա, սակայն մեծ հավանականությամբ հարցը ավելի շուտ գործիք է Ռուսաստանի դեմ, և որքան էլ Հայաստանի համար Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը շարունակում է լինել առավել նախընտրելին, բնականաբար եղած իրողությունների համատեքստում, այդուհանդերձ Երևանից պահանջվում է թերևս բավականաչափ հավասարակշիռ գնահատում և մոտեցում, երբ ուժային կենտրոնները միմյանց դեմ խաղարկում են ձևաչափ և հարցեր, որոնք Հայաստանի համար շատ զգայուն են։ Ավելի վաղ ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Տոն Ֆրիդե Երևանյան այցի ժամանակ հայտարարել էր, որ Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցում չի պահանջել։ Մոսկվան ու Բաքուն բացառում են Արցախի կարգավիճակի քննարկումները, թե ինչ ռազմավարություն են իրագործում արևմտյան համանախագահները կերևա առաջիկայում։ Մի բան պարզ է, որ ԵՌԱԿՕ-ում կարգավորումը միջազգայինորեն չի լեգիտիմացվելու, քանի որ տեղի է ունեցել ՄԱԿ-ի ու ԵՀԿ-ի մանդատի խախտումներով։ Մինսկի խմբի մահանալու մեղքը Ֆրանսիան ու ԱՄՆ-ն և Ռուսաստանը բարդում են միմյանց վրա, գրել է միջազգայինագետ Սուրեն Սարգսյանը։ Նա նաև նշել է, Հայաստանն էլ ի տարբերություն Ադրբեջանի պնդում է, որ Մինսկի խումբը մեզ պետք է։ Հիմա հարց, ինչու Հայաստանը համանախագահներին չի հրավիրում Երևան։ Իդեպ, դա կլինի Արևմուտք Ռուսաստան շփման միակ խողովակը, թող գան, թող Ալիևն էլ չընդունի, լիքը բան պարզ կդառնա բոլորին։ Ղրիմի դեմ ոտնձգության ցանկացած փորձ կդիտարկվի որպես պատերազմի հայտարարություն Ռուսաստանին, և եթե դա արվի ՆԱՏՕ-ի մաս կազմող երկրի կողմից, դա կնշանակի հակամարտություն ամբողջ հյուսիսատլանտյան դաշինքի հետ, ինչն էլ փաստացիորեն կվերածվի երրորդ համաշխարհային պատերազմի, տոտալ աղետ կլինի։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը, խոսելով ՆԱՏՕ-ին Ուկրաինայի հնարավոր անդամակցության հետևանքների մասին։ Ալիևը շարունակում է ռազմատենչ ու սուր հայտարարություններ հնչեցնել Հայաստանի հասցեին։
Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունները հայկական կողմին կոչ են անում բացել այսպես կոչված Զանգեզուրի ճանապարհը, սահմանազատել եւ սահմանագծել սահմանները։ Ալիևն այցելել էր Քարվաճառ, որտեղ նոր զորամասի բացման ժամանակ հայտարարել էր, թե Բաքուն ամենաարդիական զենքի գնման նոր պայմանագրեր է կնքել։ Ռուս ռազմական վելուցաբան Ալեքսանդր Խրամչիխինը նշում է, որ Ադրբեջանը ոգևորված է այն հանգամանքից, որ ուժի վրա շեշտը դնելով կարողացել է հաղթել պատերազմը և առաջ մղել իր քաղաքականությունը։ Ադրբեջանը հասկանում է, որ քննարկվող հարցերը հայկական կողմի համար բարդ բնույթ ունեն և որոշումներն արագ չեն կայացվում։ Ուստի Ադրբեջանը չի ցանկանում սպասել։ Ադրբեջանում հասկանում են, որ Հայաստանը գուցե տրամադրված լինի երկարաձգել գործընթացները, քանի որ պատերազմից հետո ամենալավ դիրքերում չէ, իսկ ժամանակը հատկապես այսօր կարող է շատ բան փոխել։ Իսկ թե ինչու չի ցանկանում սպասել, որովհետև բարդ է կանխատեսել, թե մի քանի ամիս անց աշխարհն ինչ տեսք է ունենալու, գերտերություններն ինչ ազդեցություն ու ինչ շահեր են ունենալու։ Գուցե վաղն այնպիսի իրավիճակ ստեղծվի, որը հակասության մեջ լինի ադրբեջանական շահերի հետ։ Խրամչիխինը գտնում է, որ միշտ էլ կա ռազմական էսկալացիայի վտանգ, սակայն ոչ պատերազմի։ Ռազմական վելուցաբանը համաձայն է շատ փորձագետների հետ, որ նոր աշխարհակարգի ձևավորման անկայուն ճանապարհին հարաբերություններում ռազմական տարը կարևոր է դառնում, որպես զսպիչ, ինչպես նաև հարցերը լուծելու ընդունելի ճանապարհ, քանի որ աշխարհին հայտնի զսման բոլոր մեխանիզմները ներկայումս վերացել են։ Դա է պատճառը, որ շատ երկրներ, ոչ միայն Ադրբեջանը կամ Թուրքիան, խոսում են բանակն արդիականացնելու, ամրապնդելու մասին, քանի որ խնդիրներ ունեն բոլոր երկրները, և աշխարհում ներկայումս ստեղծված իրավիճակը հավելյալ միջոցառումների անհրաժեշտություն է առաջացնում։ Թուրքիայում, Սիրիայում պատրաստվում են նոր գործողության քրդերի դեմ, բոլորը փորձում են օգտվել այս իրավիճակից և լուծել իրենց խնդիրները։ Թուրքիան ու Ադրբեջանը փորձում են լուծել նաև Հայաստանի հետ իրենց հարցերը, երկար ժամանակը գուցե աշխատի նրանց դեմ, նկատում են նա։ Խոսելով խաղաղության դարաշրջանի հնարավորությունների մասին, վելուցաբանն ասում է, որ հարավային Կովկասում լիարժեք ու կայուն խաղաղության հնարավորությունները շատ փոքր են, քանի որ տարածաշրջանն իր խնդիրներով բավականին բարդ է։ Այսօր աշխարհում ստեղծված իրավիճակն իր հերթին չի նպաստում դրան։ Աշխարհը երկարատև անկայուն փուլում է, բոլոր երկրները պետք է ակտիվացնեն ռազմաքաղաքական դիվանագիտությունը, ամրապնդեն անվտանգությունը, պատրանքներ չպետք է լինեն որևէ հարցով, նկատում են նա։